Մակեդոնացի դիվանագետների կողմից Հայաստանից մասնավոր ինքնաթիռով փախցրած բարձրաստիճան պաշտոնյայի անունը հայտնի է։ Նա նախկին նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանն է, հայտնում է մակեդոնական լրատվամիջոցներից մեկը։ Ավելի վաղ Սերբիայի իրավապահ մարմինները Հայաստանի իշխանությունների պահանջով ձերբակալել էին ԵԱՀԿ-ում հյուսիսային Մակեդոնիայի առաքելության ղեկավարի տեղակալ Միլե Միլենկովսկուն։ Նա ձերբակալվել էր օգոստոսի 27-ին, երբ փորձել էր հատել Պրեսևո սահմանային անցակետը։ Հայաստանի իրավապահ մարմինները պահանջում պնդում են, որ 2018 թվականին հյուսիսային Մակեդոնիայի 3 բարձրաստիճան դիվանագետներ Միլենկովսկու գլխավորությամբ կեղծ անձնագրով Հայաստանից հեռացրել են երկրի նախկին կառավարության ներկայացուցչին, որը մեղադրվում է խոշոր չափի հափշտակության մեջ։ Փաստորեն խոսքը Սերժ Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի մասին է։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Թագավորության խորհրդարանական պետքարտուղար, Եվրոպական Հարևանության և Ամերիկայի հարցերով նախարար Ուենդի Մորթնի հետ։ Զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային անվտանգությանը և կայունությանը վերաբերող հարցերի լայն շրջանակ։ Միրզոյանն ընդգծել է, որ տարածաշրջանում տևական և կայուն խաղաղության կարելի է հասնել ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության հայտի սկզբունքների և տարերի հիման վրա համապարփակ լուծման միջոցով։ Ուենցի Մորթն իր հերթին նշել է, որ Միացյալ Թագավորությունն աջակցում է Միսկի խմբի համանախագահության ջանքերին։ Արտգործնախարարը շեշտել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց շուտապույտ հայրենադարձման անհրաժեշտությունը։ Միրզոյանն իր գործընկերոջն է ներկայացրել Ադրբեջանի սադրիչ գործողությունները Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Արտգործնախարարը երեկ նաև ընդունել է Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության դեսպան Ֆան Յունին։ Հայկական կողմը ներկայացրել է ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացվող սադրիչ գործողությունները։ Չինաստանի դեսպանը նշել է, որ չինական կողմն աջակցում է Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Ղարաբաղյան հիմնախնդրի համապարփակ կարգավորման համատեքստում նախարար Միրզոյանը կարևորել է Չինաստանի դիրքորոշումը։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը Երևանում հանդիպել է ԵԱՀԿ Միսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովայևին։ Հարությունյանը ընդգծել է, որ Արցախը շարունակում է հավատարիմ մնալ Միսկի խմբի ձևաչափում բանակցային գործընթացը շարունակելու հանձնառությանը։ Քննարկվել են Ղարաբաղյան հակամարտությանն առնչվող տարբեր հարցեր, ինչպես նաև շեշտվել է համանախագահների առաջիկայում տարածաշրջան կատարելիք այցի կարևորությունը։ Հարությունյանը կարևորել է տարածաշրջանում ռուսական խաղաղապահ զորակազմի առաքելությունը, խաղաղության և կայունության պահպանման գործում։ Երևանում ճանաչողական այցով գտնվող ԵԱՀԿ Միսկի խմբի ռուսաստանցի նորանշանակ համանախագահին ընդունել էր Հայաստանի վարչապետը, արտգործնախարարը։ Նախքան Երևան այցը նա եղել էր Բաքվում։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Արապետյանն ընդունել է գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովին, որն ավարտում է իր առաքելությունը որպես Արցախում Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի հրամանատար։ Նախարարության փոխանցման հանդիպմանը, որին մասնակցել է նաև Հայաստանում Ռուսաստանի դեսպանության պաշտպանական հարցերով կծորդ գնդապետ Իգոր Շչերբակովը, քննարկվել է Արցախում խաղաղապահ առաքելության ընթացքը, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրադրությունը։ Ադրուտի շրջանում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս մեկ աճյուն։ Անցնող 10 ամիսների ընթացքում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում որոնումների արդյունքում փրկարարական ջոկատները հայտնաբերել և տարանել են ընդհանուր 1657 աճյուն, որոնց թվում նաև քաղաքացիական անձինք են։